Sisa Gabrielan. Բանը հայրապետյան խոսքս ավելի փաստարփաստ կոնկրետ դեպք խոսեմ, հա, վերաբերվելու է դասագրքերի մասով, տեսեք, ես ավարտել եմ Երևանի պետական համալսարանի դրագության ֆակուլտետը, այս պահին էլ սովորում եմ իրավագիտության ֆակուլտետում, դասագրքերի հետ կապված, տեսեք, եւ այստեղ նաեւ իմ դասախոսների շատերը կան, մեծ մասը կարծում կգիսի իմ այս տեսակետը, մենք օրինակ վճարում ենք 800 000 դրամ տարեկան ուսման վարձ։ Դասագրքեր, առարկաներ կան, որոնք ունեն դասագրքեր, այսինքն դասախոսի համար հիմք է, որպեսզի դու այդ դասագրքում առկա, այդ գիտելիքը, եթե դու պատասխանես, իր համար դա հիմք է, որ որպեսի քեզ բարձր գնահատի, դա որպես կանոն լինում է այդ դասախոսի հեղինակած դասագիրքը, դա ամբողջովին վաճառվում է 5000, 8000, 10000 դրամ, երբեմն չի լինում ընդհանրապես այդ դասագիրքը, անգամ համալսարանի գրադարանում չի լինում այդ դասագիրքը, որպեսզի դու կարողանաս գնաս այնտեղ ընթերցես, սովորես։ Նորմալ է համարում, որ այդքան մեծ ուսման վարձ վճարելու դեպքում ուսանողները, որովհետև այս հարցը նաև ինձ ուսանողներն են շատ խնդրել, որ տամ դրացուցիչ այդ 8000 դրամը վճարեն, որպեսզի իրեն կարողանան դասագիր ձեռք բերել այն դեպքում, երբ հսկայական գումար են վճարում, սա առաջին հարցս, եւ նաեւ առարկաներ կան, որ ընդհանրապես դասագիրք չունեն։ Եվ լրագրության ֆակուլտետում այդպես եղել, եւ նաեւ իրավագիտության ֆակուլտետում, ավելի փաստարկված ասեմ, օրինակ փետրվար ամսին ես պետք է հանձնեմ մարդու իրավունքների առարկա եւ մունիցիպալ իրավունք, համալսանը որպես այդպեսին չունի դասագիրք, որը հիմք կհանդիսանա։ Ես հասկանում եմ, իհարկե կրթությունը այն ոլորտն է, որ դու չես կարող ասել, որ այդ եթե այս դասագիրքը դու ընթերցես, դու կդառնաս հա վերջնքո երազանքների մասնակետը, բայց չկա այդ դասագիրքը։ Եվ երբեմն, երբ դու այլ աղբյուրներից ես փորձում ուսումնասիրել, պարզվում է, որ չգիտեմ, այդ դասախոսը տվյալ հեղինակի նկատմամբ սեփական սուբյեկտիվ վերաբերմունք ունի եւ ասում է, չէ, դու սխալ ես ասում։ Ասում ես, բայց չէ, որ դա այլ է դասագիրք, չկա միասնական դասագիրք, ես այստեղից եմ, հա, ընթերցել, սովորել եւ եթե չկա միասնական, այսպես դասագիրք, կարծականքի տես կա։ Հա։ Գամ երկրորդ հարցից, իհարկե, այստեղ մենք նախ խնդրի ունենք կրթության կրթական բովանդակության հետ, այս մասով, իհարկե, նման սուբյեկտիվիզմ, ես ինքս իմ ուսանում ու Երևանի պետական համալսարանում ուսանելու տարիներին ականատես եմ եղել, եւ բնականաբար այստեղ խնդրի ունեմ, բայց մյուս կողմից էլ նաեւ դասագրքերի թեմային գալով, ես ինքս ավելի շատ նաեւ հակված եմ արդի ժամանակակից, ուրեմն տեխնոլոգիաների ներդրման, այս ուրեմն տեխնոլոգիաների ներդրման մասով, հետևաբար նաև հաշվի առնելով օբյեկտիվ, հա, իրողությունները եւ խնդիրները, որ մենք ունենք, բայց նաև մեր տեսլականում ունենալով արդիականացման, թվայնացման հնարավոր տարբերակները եւ առհասարակ այդ լեկցիաների, չգիտեմ, տարատեսակ ուրեմն փորձը, բնականաբար, որոնք կարծում եմ, որ 21-րդ դարում կրթության այս նոր զարգացումների փուլում ընդունելի չեն։ Եվ այո, հիմնականում կիսում եմ, եւ այստեղ անելիքներ կան բնականաբար։ Հիմա որ արձագանքենք առաջին հարցը, ուղղակի չֆիքսեցի ինձ մոտ ուսանողների ձեր բողոքների հետ կապված, ասեմ, որ իսկապես այս պահին էլ կա շատ առարկաներ, մենք պարզապես էլեկտրոնային մեյլեր ունենք եւ այնտեղ են այս դասագրքերը փոխանցում, որը ծախսատար չէ, այսինքն կամ այդ միասնական այդ ֆայլը փոխանցում են ուսանողներին, բայց ինչպես ասացի, կան առարկաներ, որոնք չունեն դասագրքեր, եւ ուսանողների հիմնական դժգոհությունը դրա հետ էր կապված, որ իրենք հսկայական ուսման վարձ են վճարում եւ իրենք նաեւ ստիպված են լինում այդ դասագրքերը գնել, որ ինչպես նաեւ նշեցի, որ երբեմն ընդհանրապես չկա։ Տեսեք, ես առհասարակ կողմնակից եմ ուսանողի վրա դրված կամ աշակերտի վրա կամ աշակերտի ընտանիքի վրա դրված այդ ֆինանսական բեռի առավելագույն նվազեցման, այսինքն մենք գիտենք, որ թե դպրոցներում եւ ձեր մատնանշած դեպքը արդեն նաեւ բուհում ուսանողի վրա, նրանք հավելյալ ուրեմն ֆինանսական բեռ են, եւ նաեւ թե օրենսդիրը եւ թե գործադիրը արդեն իսկ հայտարարություններով հանդես է եկել, որ գնալու այն ճանապարհը, որպեսզի այդ հավելյալ, այսպես ասած, այդ գումարները, այդ բեռը մենք հանենք իրենց վրայից, տարատեսակ իհարկե մեխանիզմներ, նոր մեխանիզմներ մշակելով։